Գյումրիում նախատեսվում է վերանորոգել քաղաքի պատմական միջուկի ևս մեկ հատված, որը հիմնականում ընդգրկում է Սլաբոդկա թաղամասը, ծրագիրը 4 միլիարդ 300 միլիոն դրամ կամ մոտ 8 միլիոն 600 հազար դոլար կարժենա։ Ներդրումային ծրագրի մասին օրերս հայտարարել էր տարածքային կառավարման նախարարի պաշտոնակատար Սուրեն Պապիկյանը, Գյումրի կատարած վերջին այցի ժամանակ։ Մենք դեռ երկար աշխատանք ունենք անելու Գյումրիում, մասնավորապես երբ անցում կկատարենք արդեն Սլաբոդկայի վերականգնմանը, այդ ժամանակ Գյումրին էականորեն կփոխի իր պատկերը։ Դա զբոսաշրջային ծրագրով է, և հիմա մեր գործընկերներն աշխատում են դրա փաստաթղթավորման, նախագծման և այլ խնդիրներով, բայց առաջիկայում կունենանք նաև դրա շինարարական փուլը ու ինտենսիվ կշարունակվի Գյումրվա զարգացումը։ Մենք ունենք համաշխարհային բանկի ծրագիր, որի կատարողը զբոսաշրջության կոմիտեն է, էկոնոմիկայի նախարարությունը, բայց իրականացնում է տարածքային զարգացման հիմնադրամը, և մենք համատեղ այդ աշխատանքը իրականացնում ենք։ Չեմ կարող հիմա թվերի մասին խոսալ անկեղծ ասած, բայց Այնքան ինչքան կա ամբողջը կանենք։ Սլաբոդկա թաղամասում 18-ից 19-րդ դարերի շենքեր կան, որոնց զգալի մասը լուրջ վերականգնման կարիք ունեն։ Գյումրիի կենտրոնական հատվածում պահպանված պատմական շենքերը վերջին տարիներին դարձել են քաղաքի այցեքարտը, գրավելով թե հայաստանցի, թե օտարերկրացի զբոսաշրջիկներին։ 88-ի աղետալի երկրաշարժի հետևանքները տասնամյակներով չթոթափող քաղաքը վերջին տարիներին զբոսաշրջային ուղղություն է դարձել։ Զբոսաշրջիկները հիմնականում այցելում են արդեն վերանորոգված փողոցներն ընդգրկող պատմական հատվածը։ Սլաբոդկա թաղամաս գնում են տեսնելու «Մեր մանկության տանգոն» ֆիլմի հայտնի պատշգամբը։ Դրանից այն կողմ չեն գնում, քանի որ փողոցները բարեկարգ չեն։ Համաշխարհային բանկի ու կառավարության համաֆինանսավորման իրականացվելիք ծրագրով նախատեսվում է հիմնանորոգել ու լուսավորել թաղամասի գրեթե բոլոր փողոցները։ Գյումրիի քաղաքապետ Սամվել Բալասանյանն այս ծրագիրը շատ կարևոր է համարում քաղաքի զարգացման ու ավելի շատ զբոսաշրջիկների գրավելու տեսանկյունից։ Մենք ունենալու ենք տուրիստական, ուրեմն, երևի աշխարհագրության մեծացում քաղաքում, այսինքն եւ հյուսիս եւ արաբ, այսինքն ինչ է լինելու Ֆուրմանով փողոցից մինչեւ Տեյրան փողոց։ Մենք ունենալու ենք եւ ուրեմն Աջեմյանից մինչեւ Հաղթանակի փողոցը այս քարագուսի, այսինքն Գումայրին, որն որ հիմնական Գումայրին է, Գումարի թաղամասն է, մենք ունենալու ենք յուրահատուկ նաև, ասենք, մի հատ միջավայր, որը հնարավորություն կտա տուրիստական հոսքերին։ Փողոցները հիմնանորոգվելու են հնի ու նորի համադրմամբ, լինելու է և ասֆալտ, և մանրաքար։ Այնտեղ, որտեղ մանրաքարեր են, այնտեղ, որտեղ ասֆալտ է, և եթե ինչ-որ տեղ լուսամփոփներն է փոխվելու, ոնց որ Շիրազի փողոցի վրա փոխեցինք, շատ գեղեցիկ այդպիսի փողոցներ է ստացվում։ Այս պահին նախագծային աշխատանքների համար մրցույթ է հայտարարված, որին կհաջորդի շինարարի ընտրության մրցույթը։ Բուն աշխատանքները հաջորդ տարի կմեկնարկեն։ Տարածքային զարգացման հիմնադրամը արդեն այս պահին ինքը մրցույթ է դրել նախագծողի հետ կապված։ Այսինքն հասել ենք այս փուլին։ Նախագծողից հետո բնականաբար դա մոտավորապես մի 27 օր է տևելու, դրանից հետո բանը նաև շինարարը արդեն պարզ կլինի, և երևի թե այս տարի չենք հասցնի, բայց հաջորդ տարվա սկզբին մենք երևի թե կունենանք արդեն պատրաստի նախագծեր, որը հնարավորություն կտա այս հատվածը նույնպես վերականգնելու։ Գյումրիի գլխավոր Վարդանանց հրապարակն էլ կհիմնանորոգվի կառավարության սուբվենցիոն ծրագրով, քաղաքի գլխավոր շատրվանն էլ ցանկություն կա արդիականացնելու։ Հրապարակը նույնպես իդեալական են կառուցելու, որտեղ հրապարակը արդեն իսկ շինարարը պարզ է, և մենք երևի թե օգոստոսի մինչև 10-ը կսկսենք հրապարակի շին աշխատանքները։ Իհարկե ինձ համար ամենակարևոր խնդիրներից մեկն է, որ հաջորդ տարի սուբվենցիոն ծրագրերով կարողանանք նաև արդիականացնել մեր շատրվանը, դարձնել ամենագեղեցիկը, որը իրականում անհրաժեշտություն է, որպեսզի տուրիստները երեգոյան կարողանան այդ գեղեցիկ երաժշտությամբ ունենալ համապատասխան նաև միջավայր, շատրվան, որը նաև ինչ-որ տեղ զբաղվածություն կբերի մեր տուրիստներին։ Գյումրիի պատմական միջուկում ժամանակակից կոմունիկացիաների առկայությունը ըստ քաղաքապետի բիզնեսի, հատկապես հյուրատների ու հյուրանոցների զարգացման խթան կհանդիսանա։